Ես ողջունում եմ բոլոր ներկա գտնվողներին, ինչպես նաև նրանք, ովքեր որ այժմ մեզ հետևում են ուղիղ հեռարձակմամբ, առցանց։ Ես Գևորգ Մելիքյան եմ, քաղաքագետ ու քաղաքական վերլուծաբան։ Մենք այսօր հյուրընկալել ենք մեդիա կենտրոնում ավականու ընտրությունների ԲՀԿ-ի համամասնական ցուցակը գլխավորող նախկին արտգործ նախարար Վարդան Օսկանյանին։ Պարոն Օսկանյան, շնորհակալություն հրավերն ընդունելու և գալու համար։ Մենք կունենանք զրույց քննարկում, որից հետո կլսենք նաև լրագրողների և դահլիճում ներկա գտնվողների հարցադրումները կամ կարծիքները այս կամ այն հարցի վերաբերյալ։ Պարոն Օսկանյան, այս զրույցը ընթանում է ավականում ընտրության համատեքստում, բնականաբար բազմիցս ձեր կուսակցության ներկայացուցիչները հայտնել են կարծիք կամ դիրքորոշում, որ այս ընտրությունը ավելի շատ քաղաքական բնույթի է, բայց դուք էլ կարծում եք, որ չեք շղթի, որ Երևանի կառավարումը նաև ունի տնտեսական բաղադրիչ, և այստեղ մի հարց է առաջանում, շատերը ձեզ ընկալում են ավելի որպես արտաքին քաղաքականության մեջ կայացած քաղաքական գործչի փորձառությամբ, և շատերի համար մի փոքր դժվար է պատկերացնել ձեզ լավ կառավարչի դերում, մինչդեռ Երևանի կառավարումը բնականաբար ենթադրում է լավ հմտություններ և գիտելիքներ։ Դուք տիրապետում եք արդյոք Երևան քաղաքի հիմնախնդիրներին, և ամենակարևորը, ինչ հմտություններ ունեք այդ խնդիրները լուծելու համար։ Եթե Երևանի քաղաքապետի պաշտոնը դիտարկենք և ընկալենք այնպես, ինչպես իշխող ուսակությունն է ներկայացնում, որ դա զուտ կենցաղային խնդիրներ լուծելու համար են, միգուցե ճիշտ եք ասում, էլի ես այնտեղ դեղ չունեմ, բայց խնդիրը այն է, որ մենք այդպես չենք ընկալում, իշխող ուսակությունը այդպես դարձրել, իրենց այդպես ա պետք այնտեղ դնել մի մարդ, որը իրենց ուսակությունից է, ինչ որ ուսակությունը կորոշի, իրենք ասեն ինքը կանի, և ցավը իսկապես դրա մեջ է, այսօր որ արդյունք չկա, առասարակ քաղաքական, այսինքն քաղաքում գալիս է հենց դրանից։ Այնպես որ մենք քաղաքի ընտրություններին բոլորովին այլ տեսանկյունից ենք մոտենում, մենք համարում ենք, որ սա և քաղաքական նշանակության ընտրություն է, և տնտեսական նշանակության ընտրություն է, և բնականաբար իհարկե նաև քաղաքային նշանակության, այսինքն վերջ-վերջո երևանցիների առաջ ծառացած խնդիրներին լուծումներ պետք է դրվեն, որ առ այսօր խոստացվել են, բայց մեծամասամբ չեն իրականացվել։ Կոնկրետ ինչ վերաբերում է ինձ, գիտեք, եթե կարողանում ես քաղաքապարախոսությունը կառավարման փոխել, ճիշտ ճանապարհի վրա դնել, քաղաքին մոտենաս որպես ոչ միայն Հայաստանի բնակիչների, այլ ողջ հայության մայրաքաղաք, քաղաքին վերաբերվես որպես Հայաստանի գլխավոր տնտեսության, գլխավոր շարժի ուժերից մեկը, որ Երևան քաղաքով էլ կարելի է երկրի զարգացման խթան հանդիսանալ, այն ժամանակ ընկալելի կլինի, թե ինչի 10 տարվա արկոս նախարար եղած մարդ պիտուզենա հավակնել քաղաքապետի պաշտոնին։ Այնպես որ դա շատ բնական է, ինձ համար դա այսպես չէ, որ ինձանից ցածր պաշտոն է, իսկ այն ինչ որ գիտեք, աղբահանությունը, ջուրի խնդիրներն են, և այլն, և այլն, իհարկե վարչություններ կան, մասնակիցներ կան, այդ բոլորը համապատասխան իրենց լուծումները կստանան, այսօր հիմնական գլխավոր խնդիրը, թերությունը այն է, որ քաղաքին մենք լուրջ չենք վերաբերվել, և քաղաքի խնդիրները դիտարկել ենք հենց այդ տեսանկյունից։ Պարոն Օսկանյան, իհարկե շատ չարչարված հարց է, կարծում ես ելի են տվել այս հարցը, բայց միևնույն է պիտի տամ, որտեղ դուք նորից բարձրացում եք ընտրության քաղաքական կոմպոնենտը, շատ կարևորում եք հատկապես քաղաքականը, և նաև ձեր հանդիպումներից մեկի ժամանակ նշում եք, որ ժողովուրդը և երկրի ապագան այդպես էլ մշուշի մեջ կմնա, եթե փոփոխություններ չեն ենթարկվում և քաղաքում, միգուցե այդ դեպքում ավելի տրամաբանական կներ մասնակցել նախ համապետական ընտրություններին, հետո նոր գալ քաղաքային ընտրություններին։ Համապետականը, նկատի ունեք նախագահականը, դա այլ թեմա է, այլ խնդիր է, կարելի է դրա մասին խոսել, բացատրել, կարծում եմ այն որոշում, որ Բարկաճ Հայաստանը կայացվել էր այդ օրերին, դա շատ դրամապանական և ադեկվատ որոշում էր, դա այլ խնդիր է, բայց քաղաքի ընտրությունները
իրոք քաղաքական են, հաշվի առնելով, որ այսօր մեր երկրի զարգացման գլխավոր խոչընդոտը քաղաքական մենաշնորն է։ Ես այդպես եմ համարում, եւ դա չեմ կարծում, որ նեղ անձնական կարծիք է, այն ինչ ասում եմ հիմնված է ընդհանրապես քաղաքագրությունների պատմության վրա, երկրների զարգացման էվոլյուցիոն փաստերի եւ հատկապես ժողովրդական պետությունների։ Եթե ինձ կարող եք տալ ժողովրդական զարգացած մի երկրի օրինակ, որտեղ մենադիրություն է, մի գուսակցություն 20 տարուց ավել, 30 հավեր ստեղծման օրից իշխել է եւ դնորինել է իշխանության բոլոր հնարավոր թևերը, օրենսդիր, դատական, գործադիր, նախագահ, մարզեր, մեծամասամբ քաղաքներ, գյուղեր, պետական հիմնարկներ, մինչև դպրոցներ, եթե կա այդպիսի ժողովրդական պետություն, որ առաջընթաց է արձանագրել, խնդրեմ, ինձ օրինակները տվեք, չկա։ Այնպես որ այս մենաշնորը ինչ որ տեղ փոխելու, տարալուծելու, առաջի մեզ ընձեռնված հնարավորությունը մայիսի 5-ի ընտրություններն է։ Հաջորդ նման հնարավորությունը գալու է 4-5 տարի հետո, խորհրդարան ընտրություններին, նախագահական ընտրություններին։ Իսկ երկիրը իմ կարծիքով հաջորդ 4-5 տարին մենաշնորի արդյունքում այսպիսի լճացման մեջ չի կարող մնալ։ Այսօրվա հրամայականները, որ մեր առաջ դրվել են, շատ ավելի սուր են դրվել։ Ժողովուրդը շատ ստակ փողոքի ալիք է բարձրացրել, դա արդա այդվեց նախկան ընդյուների ընթացքում, դրան գումարվում է վերջերը սոցիոլոգիական հարցումները, որ մեր բնակչության 40%-ը պատրաստ է ճամբրուկը կապել և գնալ, ամենաբարձր ցուցանիշը նախկին սովետական տարածքում, ավասիկ այդ բոլորը շատ ավելի հրամայական է դարձնում երկրում փոփոխություններ անել, արմատական փոփոխություններ, իսկ դա առանց քաղաքական հակագշիրների ուղղակի բացառված է, ես էստեղ նորարություն չեմ ասում, դրա համար էլ բնդում եմ, եւ նման առաջին հնարավորություն հնարավոր է, այսինքն մեզ դրվում է հենց քաղաքի ընդդիմներով, դրա համար էլ Բարձրաճ Հայաստան քաղաքությունը, եթե վերցնում է քաղաքային իշխանությունները, դրանով դառնում է քաղաքական հակագշիր, մրցակցություն է լինում, փոխադարձ հսկողություն է լինում, եւ նաեւ դրա արդյունքում դառնում է դնտեսական հակագշիր կառավարության վարած քաղաքականության, որտեղ Երևան քաղաքի իր պոտենցիալով բավական հզոր է եւ ունի լայն տնտեսական հնարավորություններ, եւ քաղաքապետը ավականին կարող է իրենց ուրույն տնտեսական քաղաքականությունը վարել, եւ վերջապես այդ հնարավորության սահմաններում նոր ստեղծված իրավիճակում հնարավոր կլինի նաեւ մրցակցային պայմաններում առավել արդյունավետ լուծել ժողովրդի առաջ զարգացած կենցաղը։ Պարոն Սկան, թեպետ մենք կանդրադառնանք քաղաքական մենաշնորին, որում ես կարծում եմ, որ ԲՀԿ-ն եւս որոշակի մասնակցություն ունեցել է, կա նման կարծիք ամեն դեպքում։ Ես բայց ասեմ հաջորդ հարցին, Մաշտոցի Պուրակի այդ զարգացումների ընթացքում Սերժ Սարգսյանը այցելեց Պուրակ եւ արեց այդ հայտնի դարձած Սիրունչի տարոն արտահայտությունը, եւ եղան եւս այդ դրվագներ, որտեղ անուղակիորեն թերևս ոչ միտումնավոր միգուցե, բայց ցույց տրվեց քաղաքապետի եւ քաղաքապետարանի կախվածությունը նախագահականից, ինչով է դուք տարբերվելու, ինչ եք անելու դուք, որպեսզի այդ կախվածությունը չլինի։ Նայեք, երբ քաղաքապետը նույն գուսակցության անդամն է, բնական է, որ քաղաքապետի վրա բոլոր տեսակ ազդեցություն կարող է լինել, այսինքն այն ինչ որոշում է գուսակցության գրասենյակում, դա կիրառվում է նաև ողջ հանրապետությունում։ Եթե քաղաքապետը Բարձրաճ Հայաստան գուսակցության տեխնատուն է, ներկայացուցիչն է, հաստորեն հանրապետական գուսակցության գրասենյակում որոշված է, չի տարածվելու քաղաքապետի որոշումների վրա։ Քաղաքապետը բնականաբար դառնալու է ինքնուրույն, առաջնորդվել է ժողովրդի շահերից, ելնելով երկրի շահերից, քաղաքի շահերից, և վարելու է այն քաղաքականությունը, որը քաղաքապետը ավականին գտնում են, որ լավագույնն է, ճիշտն է, և ավասիկ սրա մեջ է հենց այդ քաղաքական հարաբերությունների և նաև տնտեսական հարաբերությունների։ Գիտեք, ես վերջերս ավելի քաղաքականի վրա եմ կենտրոնացել, բայց հիմի, որ արդեն վարչապետը վերանշանակվել է, կառավարության անդամների մեծ մասը երևի նույնը կմնան, սա շատ հստակ ուղերձ է բոլորին, որ տնտեսական քաղաքականության մեջ փոփոխություն չի լինելու։ Իսկ կա որևէ մեկը, որը կասկածունի, որ այս 5 տարիներում կառավարության քաղաքականությունը ինչ-որ հաջողություն է ունեցել, արդյունքներից ստատենք, այսօրվա մեր հնան մոտավորապես նույնն է բացասական արժեքով, ինչ 2008-ին, նշանակում է մենք լավագույն տեղում տոփել ենք, բայց իրականության մեջ հետ ենք գնացել, ինչի, որտեղ նույն հնայի պայմաններում աղքատությունն է մեծացել, կենսամագարտակն է ընկել, բարձր ազգային 3 անգամ մեծացել է, ներդրումները արտաքին 2007-ին նկատմամբ 60%-ով բջջատվել են,
Ավասիկ հնան նույնն է, դեղուն դոփել են հնայի մասով, բայց մույս մակրոդիտեսական ճափանիշներ մասով երկիրը հետ է գնացել։ Այսինքն կառավարության վարած քաղաքականությունը, որը ես անվանում եմ զսպողական քաղաքականություն, չի աշխատել։ Սխալ տիրախներ են ընդգրել։ Ավասիկ քաղաքը, որը ծառայություն դերակատարություն ունի եւ մեր տնտեսական շղթայի կարևորագույն օղակն է, կարող է արդեն ընդլայնված քաղաքականություն վարել, վիճել հնայի անիմաստ ծախսերից հրաժարվի, մոնիտորինգ դնի այս ծաղիկներին, անիմաստ ասֆալտներին, այս իմելի հրավարություններին, գործողումներին, ես նայում եմ քաղաքապետարանի գործողումների ծախսը, մոտավորապես արտաքին գործերի նախարարության գործողումների ծախսին, չգիտեմ, ինչ որ մի ըստվար դոկոս է կազմում, էլի ճիշտ չեմ հաշվել, բայց թիվը, որ ես տեսա, ապշեցի, ուր են գնում, ինչի են գնում, ինչ են անում, միան այդպիսի խնայողություններով ժողովուրդ, վիճեն շատ ավելի էֆեկտիվ կարելի է դարձնել։ Եվ կարելի է ժողովրդի կենսաղային առօրյա խնդիրները լուծելով հանդերձ խթանել քաղաքի տնտեսությունը, աշխատատեղը ստեղծել եւ դրանով հակագշիր լինել կառավարության վարելիկ, չեմ կասկածում, որտեղ այդպես վարվել են եւ հաջորդ 4 տարի 5 տարի նույնն են անել, զսպողական քաղաքականություն, այսինքն մենք կոնե Երևանում ընդլայնողական քաղաքականություն վարենք եւ աշխատատեղը ստեղծենք։ Առավելի ես որ իմ բարակային ես օգտագործել եմ իմ 10 տարվա արտաքին գործերը խնդրեմ, ինչի արտաքին գործերի նախարար։ Իմ արտաքին կապերը, ես մյուրքի հետ հարաբերությունները եւ ներդրում կարելի է բերել։ Դրամաշնոր կարելի է բերել, որ մեր ժողովրդի վրա բարդ չլինի, արել եմ, չէ՞ ես։ Ես արել եմ արտոտ նախարարի ժամանակ։ Այդ օրերին ավելի դրամաշնոր է եղել, քան թե պետությունը բարդ կա վերցրել։ Իմ կոորդինացիան 10 տարիներին գնացեք հաշվեք։ Նույնը էստեղ կարելի է անել։ Այդ վստահությունը պետք է վերականգնել, մարդկանց նկատմամբ, համագարքի նկատմամբ եւ կոնկրետ պետք է ծրագիր դնել։ Այսօր նաեւ քաղաքը ծրագիր չունի։ Պետությունը ինչ որ ծրագիր ունի, բայց քաղաքը ինքը, այո, զարգացման ինչ որ մի փաստաթուղթ ունի, բայց կոնկրետ ծրագրեր, մետրոպոլիտենի հետ ինչ կանել։ Հնարավոր է աղբահանության ինչ որ վերամշակման գործարան դնել, հնարավոր է։ Հնարավոր է ինչ որ շինարարությամբ զբաղվել նաեւ ծայրամասերում, քաղաքի դնորենության տակ եղած տարածքներում եւ դրանք դրամատրելի դարձնել, մատչելի գնելով մեր արաբեր խոցելի խաղերին։ Իհարկե հնարավոր է։ Սա երեք բարձ օրինակ եմ տվել, որոնք եւ օգուտ կլինեն քաղաքացիներին, քաղաքին եւ նաեւ աշխատատեղեր կստեղծեն։ Եվ բազմաթիվ այլ հնարավոր միջոցներով կարելի է եւ բյուջեն մեծացնել ներսից եւ նաեւ դրսից ներդրումներ ու դրամաշնոր ունենալ եւ կարողանալ իսկապես մեր ժողովրդի առաջ ծառացած խնդիրներին արդյունավետ։ Երբ խոսում ենք հակակշիռների մասին, մենք գիտենք, որ 17 տեղ ունեք, ԲՀԿ-ն ունի 17 տեղ ավականում։ Արդյոք այս 4 տարիների ընթացքում հնարավոր չէր բարձրացնել նույն հարցերը։ Արդյոք հնարավոր չէր ավելի ֆունկցիոնալ ուժ լինել։ Թե հիմա մենք խոսում ենք երկու տարբեր ԲՀԿ-ների մասին, մեկը որ այժմ կա ավականիում եւ նաեւ մասը կազմել կոալիցիա եւ հիմա դրել դինելու են նոր ԲՀԿ-ը, որը էապես տարբերվել է նախորդից։ Լավ, նայ, ԲՀԿ-ի կոորդինացիան գնահատականը պետք է տալ վերջի տարվա դրվածքով։ Նախքան խորհրդարանական ընտրությունների նախաշեմին է ԲՀԿ-ն քաղաքական որոշում կայացրել կոալիցիայից դուրս գալ, առանցին ցուցակով մասնակցել հավաքների վարչապետի պաշտոնին։ Ժամիսոր այնինչ եղել է ինչ այդ այլ պայմաններում է եղել, դա շատ բնական է, ցանկացած ժողովրդական պետությունում այդպես է։ Տարբեր ուժերի այդ համակորձակցում են, ինչ որ մինչև մի պահ ընդրկություններին բաժանվում են, իրար են քննադատում, սա շատ նորմալ երևույթ է։ Ժամիսոր վարչակազմի ցածրության կորդինացիոնը ինչ արել, ինչ չի արել, ինչ քվեարկել, եկեք դիտարկենք խորհրդական ընդրկությունների նախաշեմից։ Նույնը ես կասեի ավականու հետ կապված, ավականին որ այսօր կա, կորցում է, ընդգրվել է 4 տարի առաջ, երբ ԲՀԿ-ն կոալիցիայի մաս էր կազմում։ Հիմա ինչ են արել, արագություններ արել են, համացան եղել են, գիտեք, արդեն ինձ համար դա երկրորդական է դառնում։ Այսօր Պարքաճ Հայաստան ուսակությունը հանդես է գալիս ոչ կոալիցիոն դիրքերից, այլ ընտրանքային, ինձ եթե հարցնեք ընդդիմադիր։ Ժամես որ այդ գնահատականը այավասիկ այդ կոնտեքստում պետք է դա։ Կարավերի ես մի բան ասեմ, գիտեք շոր, եկեք ես իմիտացիաներից ու գեղզիկներից թուրս գանք, իրերը գոչենք իրենց անուններով։ Այնքան ժամանակ, որ մի քաղաքական ուժ, դա լինի ավականում, լինի խորհրդարանում, ունի բացարձակ մեծամասնություն, անկախ դրանից, թե որ օրենքին ինչպես են դրյալել մույս ուժերը, պատասխանատուն մեծամասնություն ունեցող քաղաքական ուժն է, նույնիսկ օրինաց երկիրը չի։ Եթե օրինաց երկիրը ՀԿ-ի հետ միայն մեծամասնություն լինեին, անժամանակ ՕԵԿ-ն էլ պատասխանատու կլիներ ամեն մի որոշմանը։ Ուղղը ՕԵԿ-ը եթե հանդես գա անդյունացի դիրքերից, ես ձեր վստահություն չեմ ասի ին նախկինում էս է գարեգը, որովհետև նրանք այնտեղ ցեղակայություն են կոպիտ ասել, նրանց խոսքը արժեք չունի։ Իսկական կոալիցիան է նա, որ անցած որոշումը
Կախված է եղել քո ձեներից։ Այն ժամանակ կարելի է գնալ ասել, փակտուք եթե դեմ կվարգեք, օրենքը չեր անցնել, չէ։ Բայց հիմա եթե նույնիսկ մի օրենք, որ ես գոմ եմ կվարգել, Վարդան Հուսեյան, ինձ գաք ասեք, Վարդան դուք այդ օրենքին գոմ եք, ես կասեմ, թե եթե դեմ կվարգեի, մեկը անցնելու էր, չէ։ Այո, անցնելու էր։ Դու այնքան ժամանակ, որ լինի խորտանալ, լինի ավականի, ցանկացած արդ գարույց, հասկանում եք, մի քաղաքական ուժ ունի բացարձակ մեծ ամաստիոն, դրագանի, բացասականի, արածի, չարածի համար պատասխանությունը գրում է այդ քաղաքական ուժ։ Պարոն Սկայան, արդյոք կուզեիք, որ Հայաստանում լիներ բուրժուա դեմոկրատական հեղափոխություն, թեկուզ թավշյա, եւ ձեր ուսակցությունը լիներ դրա դրոշակակիրը։ Ես եկեք ինձանից ավելի լավ այդ տերմինների օգտագործող չի լինի, բայց եկեք դրանք մի կողմ դրենք։ Ես կուզենայի Հայաստանում լիներ նորմալ քաղաքական մթնոլորտ, որ մենք շրամանքը հանենք։ Այն մարդիկ, որ այսօր հակասում են քաղաքականության մասով իշխանություններին, նրանք պետության շնամիները չեն։ Իշխանության են հակատրվում, պետության չեն հակատրվում, իմ հակատրությունը յոգ պետության է, կարող է ի վնաս իշխանության լինի, բայց դա երաշխավորված է, չէ, ընդդիմության գործունեությունը, սահմանադրությամբ, օրենքներով, ինչ խնդիր կա, ես կուզենայի նախ մենք այս մթնոլորտը կարողանանք Հայաստանում փոխել, ճիշտ սահմանենք իշխանության դերը, ընդդիմության դերը, երկուսն էլ ալավաղված են, երկուսն էլ դեռ սովետական սահմանումների շրջանակներում են, իշխանությունը իրեն համարում է պետության դերը, ես եմ պետությունը, եկել եմ ու գմնամ հավեր, ինչ ուզենամ կանեմ, ճարանքել եմ, հետո կփոխանցեմ հաջորդ սերունդներին, իմ հարազատներին, եւ այլն եւ այլն։ Գիտեք, իշխանություն պետություն խիստ իրարից տարբեր բաներ է։ Իշխանությունը ընդդրում է ժողովրդի կողմից ծառայելու է իշխանության, պետությունը դա հավերժ է, դա քո անկախությունն է, դա քո էությունն է։ Այս երկուսը նույնացնել մեզ տանից սխալ ճանապարհով, բայց այսօր նույնացած է։ Այսօր ոչ միայն նույնացած է, իշխանությունը պետական լծակները գտնում են, պետական լծակները օգտագործում է իշխանության վերարտադրության համար, իր աթոռը պահելու համար, ընդդիմությանը ջնշելու համար, այլախոհությունը չհանձնելու համար։ Այս տարբերակումը պետք է անել, դրանով մենք կարող ենք առողջացնել քաղաքական մթնոլորտը։ Երկրորդ, ընդդիմության վերասահմանել, ուրիշ սահմանում տանք։ Ընդդիմությունը այն չի, որ դու հայտարարում ես ինչ-որ մի աբսուրդ դրույթով, որ դու ընդդիմություն ես, բայց քո ամեն մի ինտիմատիվ քայլ գնում ես ինչ-որ իշխանություններից համաձայնեցում ես, որտեղ վախենում ես, որ ինքնակնուղ եթե անես կարող է քեզ ներել։ Բայց հայտարարես, որ ընդդիմատիվ ես։ Ընդդիմությունը այն չի, որ դու իշխանության հետ համակորդակցության, թեգուս երկրի շահերից ելնելով բոլոր դռներն ու պատուհանները փակել ես, չկա այդ հնարավորությունը, դու քեզ կարա իշխանության հետ համակորդակցել, դա չի։ Ընդդիմությունը այն է, որ դու անընդհատ ցտում ես իշխանության, մրցակցության մեջ ես լինում իշխանությունների հետ, բայց երկրի ընդհանուր շահերի լուծման ազգային նպատակներից ելնելով, եթե շահերի համընկնում կա, նաև համակորդակցում ես իշխանությունների հետ։ Հավասիկ սա է, եկեք դա փոխենք, դրան հնարավոր է հասնել առանց հեղափոխության, դրան հասնել մեր համակորդակցությամբ, իշխանության այսօր ավելի հասուն մտածողությամբ։ Այ ես դրան եմ ճտտում, եւ այս ընդրկությունների իմ հիմնական թիրախիսը դա եմ դարձրել, ինչպես դարձրել էի խորհրդանական ընդրկությունները, շփախտաբար դերս արդյունք չի լինում, բայց կարծում եմ, ինչքան շատ խոսենք դրա մասին, ինչքան շատ ասենք, երևի թե մի օր կստացվի։ Այ եթե մենք սա կարողացանք անել, ես կարծում եմ կարելի ասել, որ երկրում արդեն հնարավոր է նաեւ ակնկալել, որ դրական դեղաշարժեր դնում։ Պարոն Սկանյան, դուք ձեր կուսակցությունը քաղաքական լեքսիկոն մցրեց այլընտրանք հասկացությունը, եւ շատերի համար պարզ չդարձավ դա այլընտրանքի իշխանությանը, թե այլընտրանքային իշխանությունն է, թե իշխանական այլընտրանք է, կարող մի փոքր ավելի պարզաբանել, ինչ եք հասկանում այլընտրանք ասելով, եւ միգուցե դա ավելի շատ հակված է դառնալու ընդդիմություն, ինչպես որ նաեւ դուք նշեցիք։ Այս ընդդիմությունը ինքը ցանկացած նորմալ երկրում այլընտրանք է իշխանության։ Գիտեք, ամենից վեր ընդդիմություն, այլընտրանք, այդ երկու բարերը իրար հետ միախառնվում են, դու չես կարող ընդդիմություն լինես, այլընտրանք չլինես։ Չես կարող այլընտրանք լինես, բայց ընդդիմություն չլինես։ Ընդդիմություն բարից չվախենանք, ճիշտ է, դրա համար վերասահմանենք։ Ընդդիմությունը դա այն քաղաքական ուժն է, որ երկրի շահերից ելնելով կհամակորձակցի, կմրցի, կպայքարի։ ընդդիմությունը ճշնամիներ չունի, իշխանությունն էլ պիտի ունենա։ Նույնիսկ հակառակորդ պետք չէ լինենք մենք, պետք է լինենք մրցակից, մրցակից ի օգուտ երկրին, ի օգուտ ժողովրդի խնդիրները լուծելու։ Պարոն Սկանյան, եթե խոսենք ընդդիմության դիրքերից, այսինքն եթե ԲՀԿ-ն չի բացառում, որ իրեն հայտարարի ընդդիմություն, մենք գիտենք, որ ԲՀԿ-ի մեջ կա մի քանի շերտ, քաղաքական գործիչների շերտ եւ գործարարների շերտ։ Արդյոք եթե ԲՀԿ-ն իրեն հայտարարի ընդդիմություն, դուք չեք ունենա այդ գործարար շերտի դուրս գալը
կուսակցության շարքերից, ինչպես որ եղավ ՕԵԿ-ի ժամանակ, կա նման մտահոգություն։ Այդ եկեք սա ես չմեկնաբանեմ։ Այնինչ ես ասացի վերջերս իմ Facebook-յան գրառում, այնտեղ շատ ցտակ ասել եմ, որ դա իմ անձնական կարծիքն է, մի կարծիք, որ չեմ կարող որևէ մեկի վզից պատատել, ինչ որ պարտադրել։ Ես ասել եմ քաղաքական դեսանգությունից ելնելով, մտահոգ լինելով երկրի վիճակից, նպատակ ունենալով առողջացնել քաղաքական մթնոլորտը, ինչպես բացատրեցի։ Դա իմ անձնական կարծիքն է։ Այդ հարցը բնականաբար Բաքարյան ճարտարապետության ներսում քննարկվել է։ Տարբեր կարծիքներ են հնչել, շատ նորմալ քննարկում է եղել։ Հիմի, ես դա հրապարակային եմ կարծրել, դա այն որոշումներ եղել։ Թե ինչ կլինի, դա կորոշի իսկապես կուսակցություն։ Հիմա բոլոր սպառված ենք ընդրություններով, կավարտվի և ժամանակ ունենք, կուսակցությունը կքննարկի, որոշում կայացվի, թե ինչ անել, գիտեք, այդ քաղաքարի հետ։ Բայց մի բան ես կարծում եմ, որ մենք անգախ մեր որոշումից դրած են պետք է պայքարել և փորձել փոխել, դա այդ անիմաստ դրույթն է, էլի, ազգային ժողովի կանոնատության մեջ, որ պետք է հայտարարես, որ դու ընդդիմություն ես։ Սա ինչ է նշանակում։ Ընդդիմություն հայտարարության, վաղ եթե ՕԵԿ-ը կոալիցիայի մեջ մնալով, այնտեղ չկա միջավայր, գիտեք, ես ցի դրույթ, կոալիցիայի մեջ լինելով ասել, որ նաև ես ընդդիմություն եմ, ինչ կարանա, ոչ բան չեն կարանա։ Այսինքն հայտարարելով չի, ընդդիմությունը կորցով է, ժողովուրդը ինքն որոշի, սա լավ ընդդիմություն է, սա վատ ընդդիմություն է, սա այլ ընդրանքային ընդդիմություն է, սա ցեղական ընդդիմություն է, հայտարարելով որն է, այդ դրույթը ուրիշ երկրներում չկա, պետք է խանել, եթե իշխանություն չես, արդեն դու այլ ընդրանքային ընդդիմություն ես, այլ ընդրանքի ես, կարևոր չի ես տեղանունը, կարևոր քո կոորդինացիան է, քո դիրքորոշումն է, իրավիճակ կփոխվի, կհամագործակցես, կարող մի օրենք եմ բերում, որ իսկապես երկրի շահերից է փոխում, ինչը դեմ քվեարկի։ Այսօր նաև մեր հագը մույսը նայում ես իրենց քվեարկությունները, շատ դեպքերում գոմ են քվեարկում մարդիկ, որովհետև առողջ են մտածում։ Այսօր այսպիսի խոչընդոտներ, որ մենք մեզ համար ստեղծել ենք, դրանք պետք է վերացնել, և դրանք նպատակով են եղել։ Ինչպես օրինակ ես քաղաքային ընդդիմություններն էլ, որ ես փախում եմ մեզ փաստի հետ, ուղղակի ասում ես, ով ինչ ա մտածել հնարել 40% հավաքողը 40+, 10% բոնուս կստանա։ Բոնուս էլի ընդդիմություններում։ Ինչի, ում կողմից, 50 ես, ուզում է 50 հավաքի, բայց ինչ ա եղել, մտածել են իշխող սարքյան հեղինակություն քաղաքում ատտրես, չի կարող էլի շատ բարձր լինել, քաղաքի ժողովրդին փողը հնարավոր չի գնել, բայց 40-ը մի կերպա հնարավոր է էլի ձգել, եկեք 40-ով անենք 10% բոնուս կտանք։ Էս է, քաղաքական հակագիշիր չի եղել, այդ օրվա իշխող սարքյան, ինչ ասես ավելա։ Ես ասում եմ, օրինակ դեմ եմ ավականիով ընդգրել, քաղաքապետը պետք է ընդգրի ուղիղ ինչպես նախագահն է, չի հերիք չի ավականիով են գարել, ու հելա 10% էլ բոնուսի ինչ որ ես ապսուտ քաղաքան ենք մտցրել, խնդրեմ, վաղը գնան ցուցակներով բան եւ այն, հա 50-ը իրոք դժվար դրնի ես, այսօր եթե 50 լիներ, հիմի գարայից է ցանկացած դրած կար, որ հայդարան ցակյուն չի ախտարի, բայց 40-ը, որ նայում ես, լսում ես այն ինչ փորձում են անել, ծկտելու են դա, ծկեն, բերեն 40+ գնան քաղաքապետ նշանակել, եւ դու մեծամասնություն չունես, էլի բաթյաթի որ 40+ ես հավաքել, մույսները բոլորը 40-ից ներքև են, բայց մույսների բոլոր գումարայինը 60 է, ու 40%-ն է քաղաքապետ նշանակել, կա աշխարհում ինչ տես պիտի բան, ժողովուրդ ես տեղյակ չեմ, ինձ ասեք, էլի դուք հետաքրքրում եք, կա Անոսկանյան, դուք վստահ եք, որ կողմնակից չեք ընտրակաշարքում, բայց շատերի համար Բարգավաճ Հայաստանի կողմից արվող բարեգործությունը հենց ընկալվում է որպես ընտրակաշարք։ Ինչ կարող եք ասել այս առիթով, ասելով որ դա կապ չունի ընտրությունների հետ, դա արվում է որպես բարեգործություն Զարուկյանի բարեգործական հիմնադրամ, որ այս օրերին դա չունի։ Բայց եթե ենթադրենք մթերման օրը համակնել է ընտրության հետ քյուղացին, ինչ մեր խոսքը։ Այդ մարդը տարիներով նախան քաղաքական դառնալու ուներ էս բարեգործական քյուղացիների միշտ էլ օգնել է, հիմա որովհետև ընդրության հետ է համընկնել, ինչ է ենթադրենք, չտա չոքնի, որ մթեր են խաղողը, օրինակ, նման պատմատի բաներ, բայց իրենք դա քննարկել են, նույնիսկ քաղաքացիները մեկ-մեկ մոդելում են բան են խնդրում, իրենց ասում են, գիտեք, օրենք թույլ չի տալիս, էլի հիմա այս հարցը հնարավոր է լուծել, հիմնադրամը գլուծի, բայց հիմա չի, որ չասեն, էլի սա կաշարք է, այսօր ուսակությունը հիմնադրամը շատ զգուշ են, որ հանգած ինչ-որ ուսակության վրա բիծ չլինի, էլի ես մասով, բայց բարեկորդություն, բարեկորդություն, քաղաքականություն, բայց մի բան էլ ես արձանագրում, որ մեջ հետո բարեկորդությամբ երկիր չես կարուցի, բարեկորդությունը կարող է փոքր օգնություն լինի, բայց քաղաքականությամբ երկիր կկարուցես, ես քաղաքական կորդիչ եմ, կենտրոնանում եմ քաղաքականության վրա, և հիմսում եմ, որ իրոք քաղաքականությամբ մենք կարողանանք ինչ-որ արդյունքների հասնել։
Հանոսկանյան, վերջերս հանդիպումներից մեկի ժամանակ դուք ասացիք, որ այսօրվա իշխանությունները ստեղծել են վիրտուալ մի իրականություն, վարդագույն մի իրականություն, եւ որ հենց իրենք իշխանավորները, իշխանությունները լավ են ապրում, միգուցե իրենք մտածում են, որ ուրիշներն են լավ ապրում, հենց հետաքրքրում է, իսկ նախկին իշխանավորները արդյոք այդ իրականության մաս չեն կազմում, արդյոք այդ վիրտուալ իրականությունը, որը որ կա այսօր, իրենք են ճանաչում այդ մասնակցությունը։ Հա, երբեք ես ասել եմ, որ նախկինում չի եղել այս խնդրը միայն հիմա դա։ Ես երբեք չեմ ասել։ Բայց մի փաստ կա, որ այդ իրականությունը ինչքան ժամանակ անցնում է, պետք է փոխվի, ավելի խորանում է։ Ես սրա մասին եմ խոսում։ Հա, մեր ժամանակ եղել, դերբեսյանի ժամանակ եղել, բայց ինչքան ժամանակ անցնում է, դրա պետք է կանացքած վերանան, քննիրը դրա մեջ է։ Ես միշտ ասել եմ, դերբերոսյանի վրա ավելի նվազ բարդական անգար, պատասխանություն կա, քան Քոչարյանի։ Քոչարյանը ավելի նվազ, քան Սերսակյանը։ Այդու Սերսակյանը վրա ամենամեծ պատասխանություն կա ինքն է, եւ 23 տարի անցել։ Պարզապես պանոս կան, որևէ իշխանավոր չի ընդունում, որ ինքը մեղքի բաժին ունի սխալների մեջ։ Որևէ մեկը չի ուզում ընդունել։ Դա չեն ուզում, դա էլ բաց երևույթ է, ասեմ։ Հա, ես գիտեմ, ես որ հոմերում եի, ինձ հարց է տալիս նույնը։ Գիտեք, ինչ որ էլի ծեր ժամանակվան ասին նվել, ես թեմա ոնց փակենք էլի։ Ուզում եք ես ասեմ 91 թվականից մինչև 2008 թվականը, որ պաշտոնը, բոլոր Հայաստանի թերությունների պատասխանատուն ես եմ։ Տերուսյանի ժամանակ էր, Քոչարյանին էր, Սերսակյանին էր, եւ այլն, փակենք այդ թեման, էլի, եթե դա է։ Ու ես այս ժողովրդից ներողություն խնդրեմ, գվերանա այդ թեման, հարցը, գվերանա։ Ես խնդիր չունեմ, իմ մասով, հա, իմ մասով արդարքին կարգավորության ես ղեկավարն եմ եղել, այսին բանն եմ եղել, էլի, Քերադեշյան ղեկավարն եմ եղել։ Պարապարի մասով, Թուրքիաները, Տարդաշչանայի, ցանկացած այլ խնդիր, որ քննադատություն են չի, խնդրեմ ես, եթե համոզեք, որ սխալ եմ արել, ընդունեմ, քննարկենք, բացատրեմ, ասենք, բայց որ ինձ ասեն, քաղաքի խնդիրներն էլ գային, դուք էլ եք պատասխանատու, բան, հա, ես այնքան եմ պատասխանատու այդ բոլորին, ինչքան որ կարողության անդամն եմ, բայց դա իմ ոլորտը չի եղել։ Բայց էլի խնդիրը նախկինի ներգայի չէ, ինչքան ժամանակ անցում, այդքան հրատապ է դառնում։ Հա, բայց ուրիշ փաստ ասեմ, ժողովուրդ, եղել է 10 տարվա իմ կոորդինացիան ընթացքում, 2003-ից 6 թվական, 7 թվական, փաստ եմ ասում, ինձ ամեն ամիս, որ գալիս է բանի վիճակագրական ծառայությունից մեր տվյալները գնացողների ու եկողների, նույնն է, չէ՞։ Հիմա էլ է թիվ տալիս, այն ժամանակ էլ, այն ժամանակ չասենք, որ խաբում էին։ Ժողովուրդ, եղել է, որ 0 է եղել, եղել է պլուս է եղել, փաստ են, չէ՞ սրանք։ Այսօր վերցնում ես ամիս-ամիս 7000, 10000 գնացողների դիպը ավելի է, քան եկողների, փաստ ես ասած, չէ՞։ Չեմ, դա սա է իմ ասածը, հա, մենք էլ շատ թերություններ ունենք, սխալներ ենք արել, հա, բոլորս էլ արել ենք, դժվար է եղել, բայց օրիցով գնալ ավելի խորանում է։ Հիմա որ ես ասում եմ վիրտուալ, ես հետևյալ նկատի ունեմ, ժողովուրդ, այ PR-ի մասնակից չեմ ես, բայց այնքան եմ շփվել այդ ոլորտի հետ, որ հասկանում եմ PR-ը եւ առօրյա երևույթները, որի շուշտու PR-ը ասում, չեն կարող հակառակ ուղությամբ գնալ։ PR-ը եւ երևույթը պետք է նույն ուղությամբ գնան։ Այսինքն, եթե երկրում դրական բան կա, դու PR-ով կարաս այդ դրականը մի քիչ ուրճացնել, ավելի գունավոր դարձնել, բացադրել, ասել, որ դրա պատճառը նախագահն է, վարչապետն է, բայց ինքը երևույթը պետք է դրական լինի, որ դու քո PR-ով դա բացադրես, ուրճացնես։ Եթե երկրում երևույթները փաթասական են, դու քո PR-ով կարողանաս այդ փաթասականը մեղմացնել, այսինքն ժողովրդին բացադրել, որ գիտեք, սրա մեղավորը նախագահը չի, վարչապետը չի, միջազգային ճգնաժամն է, բա չես կարա հակառակ ուղությամբ տանես, երկիրը անդունդից ներկայացնում, դու ասես, որ փայլուն է ամեն ինչ, ժողովուրդ, սա չի աշխատի, սա հակա PR է, սա կբերի ժողովրդի հիասթափության, ուսախապության, եւ սա է կատարվում PR-ի հիմնական սկզբունքը, սա գիտեք, թիվ 1 ականջի օղակ է սա։ PR-ը երևույթներից առաջ չի կարող ընկնել, PR-ը պետք է գնա երևույթի հետևից եւ նույն ուղությամբ, այն պահին, որ երևույթը մի ուղություն է, PR-ը ուրիշ ուղություն է, արդեն դու ջրբաժան է ստեղծում, դա ժողովրդին հիասթափության, ուսախապության մեջ, եւ դա չի աշխատում։ Չգիտեմ, մեկ-մեկ ինձ ասում է, փայլուն PR են անում, այո, ես ապշել եմ, ես կամ վատ PR իշխանությունների առազգի 5 տարիներին ես չեմ լսել, ինչն ասած, ես կամ դրապանություն, բանականություն ունեցող մարդ տակ դեսնի, 14% անգումը դու չես կարող ասես, որ ամեն ինչ փայլուն է, դա պիտի բացադրես, աճը կարող ես ուրճացնես, ինչ որ է, սա
որպես շեղում, էլի, զուտ քիարին իմ վերջին հարցն է եւ կանցնենք արդեն լրագրողների հարցին։ Եթե դուք ընտրվեք քաղաքապետ եւ ձեր թիմը ունենա մեծամասնություն, որոնք են լինելու առաջին 3 ամենակարևոր խնդիրներ, որոնք հրատապ լուծում են պահանջում եւ դուք կսկսեք հենց այդ 3 խնդիրներից։ Նախ կառավարման փիլիսոփայությունը պետք է փոխել, գիտեք։ Այսօր կառավարման նպատակը ու կառավարողի ժողովրդի նպատակները չեն համընկնում։ Այստեղ մի բան են անում ժողովրդի կարիք ուրիշ բան է ու ես տեսա այս ընթացքում գիտեի առավել համոզվեցի իմ մոտ փաթաթակ կասկած չկա այն խնդիրներ որ ժողովուրդը դնում է մեր առաջ ու այնքան ռիալ այնքան դրամատական այնքան նվազագույնն է որ կարելի է արշել շատ բարձ բաներ են ուզում սեփականության վկայականն է 20 տարի է դվել են այնտեղ ապրում մեգա չեն հանելու այդ մարդուն բայց գենցաղային խնդիր պիտլուծի զուգարան ավելացնի գնումա չեն տալիս վկայական չունի որ այնտեղ ինչ-որ շինարարություն անի ասում են մեր հարագացանի կամ բնակարանի շենքի մուտքի պատուհանը ճարտվել է բանոսյան ծմերը մրսում են ուղղակի եթե այդ խնդիրը կարողanak լուծել եթե քաղաքապետ դառնանք մարդիկ ասում են տրանսպորտը 7-ին կանգնում է եթե գնացել են օպերաբան ծայրամաս չեն հասնում եթե դա ոչ ժամը 9-ը անեն առնվազն 10-ը անեն ինչ որ ասֆալտի փոսերը լցնեն ջուրը տանիք է վերելակ է Այսօրվա բյուջեի հնարավորության սահմանը բոլոր լուծելի խնդիրներն ասին, եթե ես քաղաքապետ լինեմ, մենք լինենք այդ ուժը, ոչ թե միայն այդ նվազագույն գարիքը, շատ ավելին կարելի է անել։ Ժողովրդին ուզածից ավելի կարելի է, ժողովուրդը մեծ բան չի ուզում, ուզում է արժանավետ կյանք ապրի։ Հավասիկ նախ այդ կառավարման նպատակը պիտի փոխել, վերել համընկնեցնել ժողովրդի նպատակների հետ։ Երկրորդ, քո հիմնական թիրախը անհատ քաղաքացին պիտի լինի, այսինքն դու պիտի մտածես այս մարդուն դու արժանավայել արժանավատիվ նվազագույն արժանավայել կյանք պիտաս իր քաղաքում, որ նորմալ ապրի այդ քաղաքացին։ Երրորդ, բյուրոկրատական քաշքշուկները պետք է հանել։ Սրանք բյուջեի հետ կապ չունեցող խնդիրներ են, ինչ որ ասում եմ։ Քաղաքապետը առնվազն շաբաթը մի օր բաց դռների օր պիտի ունենա։ Մարդիկ կան, ասում են մենք 5 տարի է փորձում ենք քաղաքացիներով մտնենք մեր փողոքը հասցնենք, դեռ չի հասնում։ Քաղաքապետը բաց դռների օր մարդիկ գիտեք ցուցակագրել են կան քաղաքապետին դեղականների հետ քաղաքապետը առնվազն շաբաթ 2 անգամ օրվա 3-րդ կես թեգուց իր գրասենյակից դուրս պիտքա պիտ գնա շրջանները հիմա ինչ ես մենք փագերում կանգնած կոնկրետ մարդկանց փողոքն ենք լսում խոսում ենք մարդկանց հետ տեսնում ենք որ լուծելի է հիմա ես բյուջեի հնարավորություն ունենայի արդեն մի 25 հարց լուծած կլինեի ժողով չեմ խախտում 25 հարց լուծած կլինեի ինչի չեն լուծում Քաղաքապետը ինքը պիտի գնա։ Այո, քաղաքապետը շաբաթը 1-2 անգամ էլ հանրային տրանսպորտով թող գնա։ Եթե ես քաղաքապետ եղա, ես կամ մարտորակ ասեմ, շաբաթը առնվազն 1-2 գնալու եմ քաղաքային տրանսպորտով։ Իշնեմ, ես ապրում եմ Մաշտոցի վրա, գնալու եմ քաղաքապետարան ավտոբուսով։ Տեսնես մարդկանց ցանկը պիտաբես, քաղաքապետը նախագահ չի։ Քաղաքապետը առանց տիկնազորի պիտի բդդի քաղաքում։ Ժողովրդի հետ պիտի շփվի, ժողովրդի ցավերը հասկանա եւ դրանց լուծումներ տա։ Սա է խնդիրը։ Այս սրան հիմնական սրան։ Եղապահումս կան, շնորհակալություն։ Հիմա անցնենք հարցերին։ Խնդրեմ, բայց շատ հակից ներկայացեք եւ խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն։ Պարոն Սպենյան, դուք վիճարար ժողովրդի հարցին նախուցի կուրակում կատարվածի վերաբերյալ ասացիք, որ բարգավաճ նախնական ուսուցչության ընտրված քաղաքապետ էինք չի ընդարկվելու հանրապետական ուսուցչությանը գործելու անդամ եւ այլն։ Սակայն բարձրաճ հաշնակցություն ներկայացնող այլ քաղաքապետերի պարագայում ձեր եւ ձեր քաղաքացիների ասածների հաճարակն է լինում նախագահական ընտրությունների որոշ քաղաքներում քաղաքական քաղաքապետները Սատարյանը Սերժ Սարգսյանի շտաբներում են աշխատել մի քանի օր առաջ էլ Ֆրանկի Հովանիսյանն ասաց որ Իջևան քաղաքում քաղաքապետը քաղաքական հրանովել է դավի շտրամադրել այդ հարցում չի աջակցել եւ ասում են որ ոչ առանց հանրապետական մասպետի միջամտության Ինչպես կմեկնաբանեք այս իրողությունը։ Նա գիտի չորնակ որ բարգաճանաչությունը նախքան ընդունելի հետ կապը շատ հստակ դիրքորոշում հայտնեց։ Արային որ մենք հեկնալու չենք տնում եւ չենք պաշտպանում որևէ մեկին։ Եվ քաղաքական որոշում չկար ինչ անել։ Դա նոր բաց էր թողնված։ Որոշ մարդիկ նախքանին են ցանձվել, որոշ մարդիկ աֆիոնացիան են դվել, որոշ մարդիկ գնացին նախագահի ինոգուրացիային, որոշ մարդիկ չգնացին։ Այսինքն մենք մեր որոշման մեջ ըլլ ենք հետևողական։ Առաջորդանից մինչև այսօր Որնա քարսը դուն ինչի ռաֆիանսի շարժման չեք միանում։ Հենց նույն դրապանությամբ, որտեղ դա թեր շարունակությունն է նախնական ուղղությունների։ Դա պետք է հանգուցալուցի Ռաֆի Հովանեսյանը։ Մենք ոչ քանկարենք, ոչ էլ կմասնակցենք, որովհետև մենք որոշել ենք։ Այդ հարցում մենք մասնակցություն չենք ունենալու, որտեղ որոշել ենք հետալուցի ունենալ, որևէ ինչ պաշտպանել։ Դերևս այդ խնդիրը չի հանգուցալուցվել։ Դա Ռաֆի Հովանեսյանը պետք է ծորել, որ հասցնի հանգուցալուցը։ Ճամեսյոր
որ քաղաքապետը ինչի արել է, այլն դա անձնական որոշում է։ Բայց եթե դու Երևան քաղաքի պատասխանատուն ես վերջում արդեն, եւ ընդրությունները քաղաքական են եւ հուսակցական ցուցակով է, դա նշանակում է հուսակցությունը ամբողջությամբ պատասխանատուն է վերջում, ոչ թե միայն քաղաքապետ, այլ մեր դարբերությունը նույններից իրոք սրա մեջ է նաեւ։ Մենք քաղաքապետի վրա չենք գցել պատասխանատվությունը, հուսակցությունը ինքը պատասխանատուն է վերջում։ Այնպես որ ազդեցությունների ոլորտ չի լինի, համագործակցություն բնականաբար կլինի, Երևան քաղաքի հետ կարողանալ է աշխատի, ոչ թե ենթարկվի, ոչ թե թելադրեն, այլ Երևան քաղաքի ինքը թելադրողներից մեկը լինի, հավասարի, եւ այդ պայմաններում աշխատել ի օգուտ ի բարձ ժողովրդին, երկրին, քաղաքին։ Այս որ քաղաքական պատասխանատվության խնդիր կա այնտեղ, եւ արդեն անհատները ինչ ասես չեն կարողանել, նաեւ քաղաքական քուրսը հուսակության այնտեղ պետք է համակարգի։ Պարզապես ճշտում, հա, քաղաքական որոշում չկա հուսակության ներսում, որ այն համակարգի դեմ, որ խոսում է Բարդավար Շահյան հուսակին փամփորձում է երկրի քայլերանել, այդ համակարգի օգտին այլ առանց չհանդիսանալ, նման քաղաքական որոշում հուսակության ներսում կա։ Նայ, դու եթե համար ուզում ես քո նախապաշարմանը հասնել իմ պատասխաններով, չի լինելու, որտեվ նույնն եմ ասելու, էլի։ Կոնկրետ նախապաշարմ, ու ճիշտ ենք, հա։ Բայց ես ասեմ, նայ, Բարդավար Շահյանը այլընտրանքի իշխանության օգտին, թե այլընտրանքի իշխանության դեմ, այս շատ կարևոր։ Չէ, այլընտրանքը այդպես չի լինում։ Այլընտրանքը համագարկին էլ, իշխանության էլ, բայց ասի, հնարավոր է ստեղծի վիճակ, մի խնդիր, որի շուրջ շահերի համընկնում լինի եւ համակորդակություն լինի։ Այսինքն այլընտրանքից դու ասես արդեն համակորդակության, բայց մեծ հաշվում այլընտրանք լինելու։ Այս որ այդ շրջանակներում պետք է դիտակում, իսկ կոնկրետ նախագահանի հետ կապած ես ասացի, էլի, այդ որոշումը, որ մենք կարացել ենք չմասնակցել ու չպաշտպանել, մինչև վերջ դարվելու է եւ վիրավորելու է բոլոր ոլորտներին, ընդրական հնդրության օրը, ով ինչ արել, ինոգրացիային գնացել են, չեն գնացել, ով ում է պաշտպանել։ Այս որ այդ որոշումը ես կարծում եմ, որ հետևողական է եղել բոլոր բաժնի։ Շնորհակալություն, խնդրեմ ներկայացեք։ Ես Մոզեսյան, Պրոմոսկանյան, եթե ձեզ հաջողվի ունենալ ձեր քաղաքապետը կազմում մեծամասնություն, այս ընդդիմությունում ավականիում, իշխանական կուսակցության ներկայացուցիչների հետ երբ խոսում ենք, նրանց մոտ մտավախություն, հա, այսպես կա, եթե քաղաքապետը լինի այլ կուսակցության ներկայացուցիչ եւ իշխանություն ամբողջությամբ այլ կուսակցություն, կարող է ստեղծել կրիզիսային ճգնաժամային իրավիճակներ եւ ոչ թե վերել իշխանություն, նրա որ իշխանությունը ավելի ճկուն դառնա, ինչպես դուք եք ասում։ Չեք վախենում կամ մտավախություն չունեք, որ եթե դուք լինեք, կարող է նաեւ ինչ-որ ներսում ճգնաժամային իրավիճակ ստեղծվի։ Չէ, եթե այդպես մտածեն, ուրեմն են երեք հավեր ես միջակ իշխանակների հետ։ Նույնը կարան ասեն, եթե անգած ազգային ժողովում Մարդկաց Հայաստան, եթե մեծ մասն ունեցավ, բայց ինչ են կանելու։ Չի լինի, այդպես չի։ Թողեք ազատ արտարանությունը, կտեսնեք, որ այս ժողովուրդը ինքը ուզում է հագադիշներ, ժողովուրդը ինքը իր կամքը դիտելացրի։ Ուղղակի չեք թողում այս ապաստը, էլի։ Եվ այդ մտահոգությունը դա ալիպի է, բացատրություն է, դա արդարացված չի, դա կասի մարդ, որ ցանկություն չունի ժողովրդական պետություն ունենալ, դա կասի մարդ, որը ուզում է հավետ իշխանության մեջ մնալ։ Շնորհակալություն, ներկայացեք։ Հաջորդ օրը Մոսկանյան դուք ասացիք, թե ինչ կանեք եթե ընդունվեք քաղաքապետ առաջին քայլերը, իսկ ինչ կանեք չընդունվելու դեպքում գործողությունները։ Ցավում որ քաղաքական հագավիշիրը չկարողացան ինչ որտեղ ստեղծել, դա քորթանում, քորթանում քորթ։ Ընդքիրը դնել դրա համար պայքար էլ էլի, ընդրություններով ամեն ինչ չի ավարտվում, հաջորդ օրը կա, բայց ես ուղղակի համոզված եմ, դա ազդում եմ, սկսեցինք մի տեղում, հիմա չենք բոլորը ուրիշ տեղում, իրոք խոսանքը մեր ուղղությամբ է, և ես շատ միաշանս եմ տեսնում ես ընդրություններում ես սաղկել։ Շնորհակալություն, պարոն Մոսկանյան, դուք ասացիք, նոր ձեր խոսքում ասացիք, որ չեն թողնի, որ ազատ արտադրեն ընդդիմությունները, այսինքն մենք վերադառնում ենք իր չարչված արտադրության ընդդիմությունների արդարությունը։ Հուսակցությունը ունի որևէ ծրագիր, ինչպես եք վերահսկելու, ինչպես եք աշխատելու պահպանել ձեր հասանելի ձայները։ Մենք ամեն ինչ անելու ենք, արդեն ոչ շարական մյուսիկերի հետ շատ լուրջ համագործակցություն կա, մենք հասարակողներում մեծամասնություն ենք ունենալու։ Կարծում եմ այն խախտումներ, որ հնարավոր է անել ընդդեմամասերում, դա հնարավոր է կանխել։ Բայց հարց այն է, որ այն ինչ դրսում է արվում, դրա վրա մենք ուղղակի ազդեցություն չունենք, էլի։ Հիմա օրինակ ամեն օր ահազանգ է գալիս։
իսկապես ցուցակների հետ կապված մարտիկ են գրանցում արդեն կոնկրետ կա ում որ բանկում հանձնարարում են այդ մարտիկ փոքր երկիր է էլի մեկ ու միսին ասում մեզ է հասնում ուղղակի ասեմ շատ բարձր մագարտարը բանկում են հետացի որովին շրջանում ապրող մարտուն որը հուսակցական է կամ բաշխում ուղղակի քոթա են դնում ասում են այդ օրը 20 մարտիկ դեր էս 20 մարտիկ դեր էս ասես ինչ որ մի 50000-ի հասցնեն երևի չգիտեմ իրենց քոթաները ինչա ցավալի այո այսինքն տալ լսելը բանը ոնց որ խալիք լինի ես հասունության բացակայության երբենք դեպք տալու սրան փողեք սա երևի փայլուն արի թե էլի թողեք ճոք իր կամ կարդ այդ աշխարի վերջը չի նախկահական ունեք ասկանի ժողովուրդ դուք եք մեկն է պատասխանատու թող վերցնեն ոչ իշխանական ուժերը նրանց մեղադրեք ծախողությունները մա տեսնենք ինչ կստացվի ես սկսենք Երևանից ինչ խնդիր կա այսինքն եթե նորմալ հաղթում ես հաղթի բայց քո իշխանությունը լծակը բահելու համար պետք չի երկրի հեղինակության այդ խաղը պետք է սերունդ փճացնել յոր այս կորդեր անելու համար մարդկանց կորդի են լծում չէ այն էլ երիտասարդներին են լծում փող բաժանելն է մարդկանց տեղ դանելը քրեական գիտես պատասխանության խնդիր կա այստեղ այսինքն դու մղում ես այդ մարդկանց քրեականորեն պատճերի առարկան են կրկնակի քվեարկությունը 5 տարով ազատազրկում է ընդդացում փող բաժանելը ազատազրկում է ընդդացում բայց դու որպես իշխող ուսուցիչ ինչ որ մարդկանց դրան էս մղում դա անբացատրելի է երբ ա վերջ դրվելու է այստեղ բոլորս անելիք ունենք պատասխանություն ունենք նաև լարդուա միջոցները ասեմ ես հա իրոք շատ անգեղծ օրեն եմ ասում էլի ցավով եմ ասում գիտեմ մինչև այս հարցերը չկար կարող են ժողովուրդը չսկա որ ինքը իրենց իր ցայինի դերն է այդ հույսը որ գորելա մարդիկ թողելու գնալու նայեք այսօր եթե համաճյա մեջ մեզ նայենք այն երկրների հետ որոնք մեզ նման հավաքություն ունեն եվրոպական գաղութներում ինտեգրվել դրանք որոնք են նախկին սովետական հանրապետություններից ուկրաինան է մոլդովան է վրաստանը մենք ենք ադրբեջան կենտրոնական ասիայի չի համիացրենք բելարուսի հետ չի համիացրենք ռուսաստանն էլ առանցին կատեգորիա է էլի հզոր գերություն է ուրիշները ինտեգրվում են ոչ թե իրենք են մենք ուրիշ խնդիր ենք դրել թե մի եվրոպայում հիմա այս 4 երկրներից նայեք 3-ում արդեն Ժողովրդի քվեարկությամբ իշխանապետություն եղել է Ուկրաինայում 2 անգամ, Մոլդովայում 2 անգամ, Վրաստանում 1 անգամ։ Դրա համար էլ այդ երկրներում, երբ որ հարցումներ ես անում, արդակախտողների ոչ թե գենսամագարտակով մեզան շատավեր լավ են, բայց այդ երկրները թե հույս ունեն իրենց ապակայի դեպքում։ Նրանց մոտ 10% է, 14% է Վրաստանում, մեր մոտ 40% է գնացանգացում։ Լավատեսների շարքում է առաջի դեղն է բռնել վերջի հարցումների Վրաստանը, մենք խորհրդեսների ցուցակում ենք, ինչի ռեսուրս ունի, ոչ հույս ունի, որ ես տեսավ, որ ինչ որ գործընթացներ կան, արդյունք է տալիս, քվեարկությամբ կարող են իշխանություն փոխել։ Մենք միակն ենք այդ կատեգորիայի մեջ, որտեղ ընդդիմներով իշխանություն չենք փոխել։ Ու ինչ է դա չլինի, չենք կարող մենք ասել, որ մեր մոտ ժողովրդավարությունը իր ձիլերը կցել է։ Չենք կարող ասել, որ մնացածը սուտ բանը մի հատ ժողովուրդ դիտս կա, որ ինքը իր ցայնով կարող է իշխանություն փոխել։ Դա լավ է նոր իշխանավորի համար, որ գիտի, որ եթե լավ չաշխատեց, նորից կփոխեն իրեն։ Դա լավ է ժողովրդի համար, որ գիտի, որ եթե լավ չաշխատեց, կփոխի իրեն։ Սա է ժողովրդավարության գրավականը։ Սա կա ժողովրդան, չկա մնացածը սուտը։ Շնորհակալություն, արդյոք կարելի հարց դալիջից խնդրեմ ներկայացեք։ Ոչ, ես ասեմ, ես իմ ընդրաշավի ընթացքում չհանդիպեցի մի հարցի, որը նորից եմ ասում, այսօր բյուջեի հնարավորության ցանը լուծելի չէ։ Կարևորը դեսնես, որ լուծելի է եւ ցանկություն ունենաս լուծել։ Այստեղ պետք է անդարբերություն մի կողմ դնես, սրտացավությունը պետք է հետեւականությունը գտնական աշխատանքը առանց նեղ շահեր հետապնդել։ Եթե դուք եք քնտիներ գար բյուջեի հետ, որը գումար գալի դերեր գտնել։ Խնդիրներ կա, բացառիկ բյուջեի հետ կապ չէ, զուտ բյուրոկրատական է դա գնալու։ Ես գիտեմ։ Դա ասի ես, խնդիր կա, ես ընդհանրացրեցի, որովհետեւ կոնկրետ պատասխան, որովհետեւ հիմա դրա պատասխանը ես չունեմ, էլի։ Գկա ժամանակը դժվար։ Ես ասում եմ, չլուծվող խնդիր չկա։ Եթե հարց է բարձրանում, ուրեմն պետք է նայել այդ խնդիրը ինչպես կարելի է լուծել, որ արդար լինի, բոլորին բավարարի։ Այսօր ասել, որ այդ խնդիրը այսպես ենք լուծելու հիմի, իմ կողմից կորեկտ չի լինի։ Եթե եղավ հնարավորությունը, ես ասում եմ, բոլոր խնդիրները իրենց լուծումներ ունեն։
բյուջե հետ կապ ունի, թե ունի, բյուրոկրատական է, թե այլ սոցիալական է, բոլորն էլ հնարավոր է իսկապես ուզել, հետևականություն է պետք աշխատանք է պետք եւ նվիրում ապրել։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, դուք ունեք հարց, ինձ էլ ներկայացեք։ Մենք որոնանք միասնական թե բարակտված կմնանք։ Նա փաստը այս բան չկա, շատ բուր է, ամուր է ցածքը, ներսում շատպես մեծ խնդավարություն կա, հատկապես որ տեսնում ենք քաղաքական արդյունքները, այն գործը որ ունեցել ենք նախագահական տեխնատիկներին, դա միամի, գիտեք, լավ է խոսում ցածքի մասին, նշանակում է ժողովուրդը մեծ ակնկալություն ուներ, երբ որ չդրեցին գործակալներ հիաստապությունները, պատկերացեք լինեինք մի քաղաքական ուժ, որ տեխնոլոգի չես դնում ժողովուրդը անդարձ կորա, դա ցածքի մասին լավ չխոսում, էլի որ եղել է ակնկալություն, չենք դրել հիաստապությունը, նորմալ է։ Ես կարծում եմ դա մենք վերականգնել ենք ավելիով, մեր թիրքերը շատ ամուր են, ես ասացի, որ շատ ռեալ շանս ենք տեսնում, մենք իսկապես գնալու ենք հաղթելու։ Ինչ վերաբերում է քաղաքապետը Օնդինին, գիտեք, ցուցակի առաջինը հավաքում է դրա համար։ Միայն ին որոշումից հետո կարելի այդ տեխնոլոգիան արել, դա այդպես է։ Ցուցակի առաջտեղում ես եմ, քաղաքապետի հավաքնոտի ես եմ։ Մնացածը արդեն երկրորդական։ Շնորհակալություն, կարծում եմ, որ հարցերը սպարվեցին, հետո կտա գտա հարցը։ Շնորհակալություն հայտնում բոլորին եւ մասնակցության եւ հարցերի համար։ Ոնց կան գուզակ պատասխան։ Ուրեմն վերջերս պարոն Աշոտյանը հրաժարվել է ծրագրերից։ Արի շունչը մի բան արա, ես բարի, ես գիտեք իմ դիրքորոշումը, ես պատասխանատու եմ միայն այն թեմաներին, որ համարում եմ, որ կամ ասվածներին, որ համարում եմ, որ ժողովուրդը կարող է հնարություն ունենալ, որ շարժուն դարձնի։ Լավ, շնորհակալություն։ Մենք հյուրընկալեցինք ավականու ընտրություններին ԲՀԿ-ի համամասնական ցուցակը գլխավորող նախին արտգործնախարար Վարդան Օսկանյանին։ Շնորհակալություն, Օսկանյան։ Շնորհակալություն ձեզ։ Համեդիա կենտրոններ։